Ամանորյան և Գանթի դոնական մթնոլորտը առավել շեշտելու նպատակով երեք Բուրչամուտիի հայկական շուկաներու մեջ յուրահատուկ միջոցառումը կատարվեցավ, երբ Խոմենոցմեն Անջարի փողերախումբը ժամանեց Բուրչամուտ և Ամանորյան երկերու մերեցիներ նվակելով շրջեցավ շուկաներու մեջ, որպեսզի հաջախորդներն ու անցորդները առավել խանդավառվին և ընդհանուր դոնական մթնոլորտ դիրե շուկաներու մեջ։ Քանի մտարի է վեր Խոմենոցմեն Անջարի փողերախումբը այս կեցիկ նախասերության գծի մեջ, որպեսի հայկական շուկաներուն մեջ դիրե ուրախություն և դոնական չեր մթնոլորտ, որոնք Ամանորի և Գանթի հատուկ են։